Ասպիրիսին ծարայության, տիկունքայինների, որի շնորհակալություն այսօրվայց գիլացիկ պահա մեզ պարգևելու համար, շատերս առաջին անգամ ենք լինում այս ոյակերտ և պատմական շենքում, մեր ժողովրդի համար գույն աստիճանի ու իրական շենքում, և ուրախ ենք, որ այստեղից մենք լսում ենք մեր հանրապետության, մեր ժողովրդին կյանքը ավելի լավացնող որոշումներ, կայարվում են այդ որոշումները։ Մեր խորի շնորհակալությունը մեր կառավարությանը, մեր ազգային ժողովին, մեզ այսպիսի լավ ուշադրություն դարձնելու համար։ Հայաստանի բոլոր վետերանները այսօր մեր կառավարության հետ են և պատրաստ են շարունակելու իրենց ռազմահերացիական աշխատանքները մատաղ սերնդի դաստիարակության գործում։ Շատ շնորհակալություն։ Հայաստանի վետերանների միավորման նախագահ Եսայան Սիմոն Նիկոլայ։ Առաջին անգամ եմ քննարկում։ Ну, ես էստեղ եկել եմ աշխատանքի առումով, բայց առաջին անգամ եմ եկել ձեր հրավերով, առաջին անգամ, ուզենանք հորմից լինել, և բացի դրանից ուզում ենք, որ մեր մեծ բանակի վետերանների, ոչ թե միայն հայրենական պատերազմի, այլ աշխատանքային վետերանների, թիգունքային վետերանների կողմից մի մարդ լինի ազգային ժողովում, որը կարողանա մեր շահերը պաշտպանել։ Կլինի ես լինեմ այդ մարդը։ Հա՞։ Կլինի ես լինեմ այդ մարդը։ Եղեք։ Կվստահեք ինձ։ Ինչ վերաբերում է, ինչ վերաբերում է ստեղ գալուն, ես ուզում եմ ասել, որ ազգային ժողովի դռները մշտապես բաց է, այսինքն չկա տենց իրավիճակ, որ դուք կամ որևիցե մեկը ձեզանից ցանկություն հայտնի գալ ստեղ և այդ հնարավորությունը չլինի։ Ես ձեզ պաշտոնապես դա հայտարարում եմ և դուք այդ հնարավորությունը մշտապես